Կովկաս հյուրանոցային համալիր, լիարժեք հանգիստը երաշխավորված է, հեռախոս 060 50 11 77. Ողջույն, դուք դիտում եք առաջին դրատվականը։ Ազգային ժողովը ընտրեց ամենադրական դատարանի 3 դատավորի եւ ընտրությունն արժանացել է քաղհասարակության, իշխանության աջակցողների, արտախորհրդանական ուժերի բացարձակ բացասական վերաբերմունքին հայտնի պատճառներով իրենց ընտրությունից տպավորություն է գոհել միայն իշխող խմբակցությունը խորհրդարանի։ Խոսելու ենք նաեւ ներքաղաքական զարգացումների մասին, տաղավարում քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյանն է։ Բարև ջան։ Բարև ձեզ։ Պարոն Բաղդասարյան, ամնադրական դատարանը շատերի պնդմամբ վերածվել է ներքաղաքական, այսպես ասած, հավասարակշռության մի մասի պնդմամբ էլ հակակշռության, ինչ որ մի, այսպես ասենք, հանգույցի, ամնադրական ճգնաժամը տարբեր բաղադրիչներով նաև քաղաքական էր, ու այստեղ կասկած չկա, որ իշխանությունը լուծում էր քաղաքական հարց իրավական գործիքներով, սակայն այդպես էլ անհասկանալի է քաղաքական նման որոշման հիմքի տրամաբանությունը, ինչպես պետք է մոտենանք իշխանության ընտրությանը։ Տեսեք, ես չէի ցանկանա անձերին անդրադառնալ, որովհետև այդտեղ ես լրիվ անկողմնակալ լինել չեմ կարող պարոն Խունդկարյանի դեպքում, որովհետև ես ԱՄԵԿ Պլյուսում աշխատել եմ, ինքը մասնակցություն է ունեցել ԱՄԵԿ Պլյուսի փակմանը, բայց ես կարծում եմ, որ պետք է վերանալ անձերից, վերանալ էմոցիոնալ գնահատականներից, պարզապես փորձել հասկանալ, թե այո, ինչու իշխանությունները այդպիսի որոշում ընդունեցին, քաղաքական որոշում, որտեղ սա ակնհայտորեն քաղաքական որոշում էր, եւ ինչ է լինելու հետո, որն էր նպատակը։ Տեսեք, ակնհայտ է, որ այո, ճիշտ եք ասում, հասարակության մի զգալի մասը խիստ բացասաբար ընդունեց այս որոշումը իշխանությունների, եւ իշխանությունները վստահաբար նախապես գիտեին այդ մասին։ Այսինքն իրենք գիտեին, որ ունենալու են վարկանիշի կորուստ, վստահության կորուստ, որոշակի, շատ է, քիչ էական չէ։ Փոխարենը ունենալու են սահմանադրական դատարանի այնպիսի կազմ, որը ծառայել է նախկին իշխանություններին, ծառայելու է այս իշխանություններին, հետագայում էլ ծառայելու է հաջորդ իշխանություններին։ Այսինքն ակնկալվող արդյունքը դա է։ Այսինքն, այո, ենթադրաբար, այսինքն այնտեղ մարդկային այդ տեսակն է, իշխանությունները գերադասեցին մի թեթև թեկուզ կորցնել վարկանիշը, փոխարենը ունենալ մարդկային այդպիսի որակներով սահմանադրական դատարան։ Իմ կարծիքով սա սխալ որոշում էր։ Ինչու էր սխալ, որովհետև փաստորեն իշխանությունը որոշեց հասարակության շրջանակներում ունեցած վստահության հաշվին, վստահության փոխարեն գուցե ինչ-որտեղ ունենալ վերահսկելի, կանխատեսելի ինչ-որ պետական համակարգեր։ Ինչու եմ ասում, սա սխալ է, որովհետև սա երբեք իշխանություններին չի օգնի դժվարին պահերին։ Սերժ Սարգսյանը ուներ բոլոր լիովին վստահելի, կանխատեսելի, իրեն ծառայող պետական կառույցներ, այդ թվում նաև սահմանադրական դատարան, բայց դա իրեն չօգնեց։ Ինչու չօգնեց, որովհետև հասարակական հանրության վստահությունը Սերժ Սարգսյանը չուներ։ Դե մի 10 տարի օգնել է։ Այսինքն, երբ չկա հանրային վստահություն կամ չկա բավարար մակարդակով, ոչ մի հուսալի, վստահելի, այսպես կանխատեսելի, ծառայամիտ պետական կառույց չի օգնի։ Այսինքն այստեղ այդ դեպքում զուր են խոսակցությունները կամքի, կարողությունների, ունակությունների արագ գործելու, էֆեկտիվ աշխատելու մասին։ Այստեղ զուտ բացառապես քաղաքական չոր հաշվարկի հետ գործ ունենք իշխանության հետագա վերարտադրությունն ապահովելու նպատակով։ Ես չեմ կարծում, թե նպատակը դա է, իշխանության վերարտադրությունը ապահովելն է, չնայած իհարկե սոցկայքերում, այլ հարթակների քննարկումներում այո, այդպիսի տեսակետ տեսնում եմ։ Չեմ կարծում, թե այս պահին արդեն իշխանությունները մտածում են, թե ինչպես վերարտադրվեն կամ կոպիտ ասած ինչպես կեղծեն հաջորդ ընտրությունը։ Չեմ կարծում, թե նպատակը դա է։ Այլ հարց է, որ գիտեք, ունենալ լիարժեք որակյալ մեծամասնություն, բացարձակ մեծամասնություն, դա միշտ բերում է գայթակղության, հա, անել այն, ինչ մտներով անցնում է, առանց հաշվի նստելու մյուսների հետ, մյուս քաղաքական ուժերի անգամ հանրության կարծիքի հետ, ինչը էլի եմ ասում, սխալ է, որովհետև թեկուզ 2%-ով, 3%-ով պայմանական թվեր եմ ասում, կամաց, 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 կամաց հասարակության այդ
լիակատար վստահությունը մսխվում է, սպառվում է։ Եվ վաղ թե ուշ դա հանգեցնելու է լուրջ պրոբլեմների։ Եվ ելեմ ասում, այդ պրոբլեմների առկայության դեպքում այս որակի պետական կառույցները, այդ թվում նաև սահմանադրական դատարանը չեն օգնելու, ինչպես չեն օգնել Սերժ Սարգսյանին։ Լավ, այդուհանդերձ ինչպես ենք մենք մեզ թույլ տալու այսպես ասած ունենալ արդար դատական համակարգ, սահմանադրական դատարանի գլխավորությամբ, ինչպես ենք վերականգնելու արդարությունը, ունենք նույն իշխանությունը մեկնաբանություններ է անում, թեկնածուների մասով նշում էր, դե հիմա որտեղից ենք գնալու բերելու մեկին, որը կլինի ազնիվ դատավոր, որը փոխկապակցված չի լինի նախկինների հետ, հետևաբար կոռուպցիայի, տնտեսական շահեր, որոշակի կապեր ու այսպես շարունակ։ Ճիշտ է։ Եթե նրանք ճիշտ են, ապա այն դեպքում ինչպես ստացվեց, եթե ավելի խորքային, հա, մոտենանք խնդրին, ինչպես ստացվեց։ Ես հասկանում եմ, որ դա խնդրեմ է, իսկապես դժվար է գտնել այդպիսի դատավորները, ովքեր կապված չեն եղել նախկին իշխանությունների հետ, ինչ որ մեխանիզմների հետ, բայց կարելի էր գտնել գոնե այնպիսի դատավորների, ովքեր թաթախված չլինեն այդքան աղմակահարույց եւ հանրային մեծ հնչողություն ունեցող գործերում։ Սա է խնդիր, եւ հետո այո, դատական նորմալ համակարգ ունենալը պրոբլեմ է լինելու, բայց հիմա տեսեք իշխանությունները իմ կարծիքով ինչում են սխալվում։ Նրանք ասում են, որ այս սահմանադրական դատարանը պիտի մեզանից կախված չլինի, դա քիչ է, պիտի կախված չլինի նաեւ այլ քաղաքական ուժերից, իսկ այս դատավորները, այսօրվա դատաիրավական համակարգի զգալի մասը, եթե ոչ մեծ մասը, այս իշխանություններից կախված չի, բայց նախկին իշխանություններից կախված է, դա նույնիսկ ավելի վատ է։ Այսինքն փոխարեն մենք ընտրենք վերափոխման արմատական փոփոխման ճանապարհը, մենք ընտրենք չարյաց փոքրագույնն ենք ընտրել, հասկանալի է, միջակայումից կախված լինի, հա։ Այո, այո, մենք ընտրել ենք վատի եւ վատագույնի միջև, վատի եւ վատթարի միջև, մենք չէ, իշխանությունները կարծում եմ այդպես են արել, եւ վստահ չեմ, թե լավագույն լուծումն են գտել, որովհետև ես իսկապես չեմ հասկանում, թե եթե այսպես է, ինչ կարիք կար ընդհանրապես սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված այս ամբողջ պատմությունը։ Ես նաև պնդումների հանդիպեցի հենց նաև այն անձն շրջանակներից, ովքեր աջակցում են իշխանություններին, որոնք տարակուսում էին, թե ում հետ էի վերջո աշխատում այսպես ասած իշխանությունը, ում հետ է կոալիցիայի մեջ իշխանությունը, հանրության, նախկինների, եւ այս ընտրությունը սահմանադրական դատարանի թարմացնում էր կամ մարդկանց ստիպում էր, հա, հետևել իշխանության գործողությունները սկսած 2018 թվականից։ Մենք տեսնում ենք, որ պետական տարբեր մարմիններում, թիմերից սկսած վերջացած ընդհուպ փոխնախարարի եւ նախարարների մակարդակով, այստեղ բացառապես այն համակարգի ներկայացուցիչներն են, իշխանության գործընկերները, որոնց իբրև թե համակարգային իմաստով մերժել է հանրությունը եւ գործողությունը իշխանությունը, եթե մենք ինչպես իշխանությունն է պնդում, չենք մերժում Սերժ Սարգսյանին, այլ ամբողջ համակարգը եւ դրա այն անձանց, ովքեր վիզուալացնում էին այդ համակարգը, բայց մենք տեսնում ենք հակառակ իրողությունները։ Չէ, տեսեք, համակարգը մերժելը եւ համակարգում ներգրաված բոլորին անխտիր մերժելը տարբեր բաներ են, որովհետեւ այդ համակարգում ներգրաված են եղել մի քանի հազար հոգի, դրանց բոլորին մերժելով իսկապես տակը կադրային լուրջ խնդիրներ կլինեն, ինչև կանի, մենք տեսնում ենք նաև դա։ Ինչ վերաբերում է ում հետ է աշխատում իշխանությունը, իշխանությունը ակնհայտորեն աշխատում է հասարակության հետ, ժողովրդի հետ, դաշնակցում է ժողովրդի հետ, որտեղ այլ հենարան պարզապես չունի քաղաքական դաշտում, իշխանությունները այլ դաշնակից չունեն, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Տեսեք, ցանկացած իշխանություն, այդ թվում նաև այս իշխանությունները չեն կարող կատարել միայն այնպիսի քայլեր, որը ժողովրդին դուր գա, չի լինում այդպես։ Ուրեմն պիտի բալանսը պահպանել միշտ, գործել իշահ պետության, իշահ ապագայի, նույնիսկ այն դեպքերում, երբ այս կամ այն որոշումը ժողովրդին դուր չի գալու եւ վարկանիշի անկում է լինելու։ Ուղղակի այս դեպքում այնտեղ պիտի այդ բալանսը պահել, այսինքն լարախաղացի նման պիտի լինի իշխանությունը, պետական շահի եւ հանրությանը դուր գալու միջեւ պիտի կարողանա բալանսավորել։ Այս դեպքում բալանսը խախտվեց, հասարակությանը դա դուր չեկավ, բայց հասկանալի չէ, թե ինչ շահ ունեցավ պետությունը։ Սա է, որ այս մարդիկ չեն հասկանում, ինչի է արվում դա, որովհետև վնասները ակնհայտ են, օգուտները տեսանելի չեն։ Խորհրդանին, քվեարկությանը ինչպես է վերաբերվում։
Եբ իշխողուժը, այսպես ասաց, բացարձակ հպարտության, հպարտմենության մեջ ընտրեց Սահմանադրական դատարանի այս երեք դատավորները։ Իհարկե, արտակ, սամպես զուտ արտակնապես դա շատ վատ էր, տգեղ էլ չէր նայվում, եբ այդ միաձայն որոշումները մեզ հիշեցնում են տոտալիտար համակարգերը, բայց միաժամանակ մենք գիտենք, որ այդ ազգային ժողովում կան նաև ազատ մտածող բազմաթիվ մարդիկ, ընդ որում մարդիկ, ովքեր չէին վախկոտ չեն, չէին վախենա արտահայտել իրենց կարծիքը։ Ես մտածում եմ, որ սա քաղաքական ուղղակի որոշման արդյունք էր, որոշում է ընդունվել, գուցե այդ որոշման ընդունման պահին շատ թեժ բանավեճեր են եղել։ Ես նկատի ունեմ Հայաստանը խորհրդանական կառավարման երկիր լինելով, խորհրդարանն է վերահսկում գործադիրին, թե հակառակն է մեզանում։ Այս դեպքում իհարկե գործադիրն է հսկում խորհրդարանին, այդպիսին պիտի չլինի, բայց ինչու է այդպիսին, որովհետև սա հեղափոխության արդյունքում ձևավորված իշխանություն է, եւ այդ մարդկանց առնվազն 90%-ին, եթե ոչ ավելին, խորհրդարանում են հայտնվել մի մարդու կամքով, մի մարդու շնորհիվ։ Իսկ բացարձակ լեգիտիմության կրողը գործադիրում է։ Բնականաբար, այսինքն սա այն խորհրդարանը չէ, որ ինքնուրույն մարմին պիտի լինի, եւ ինքը որպես ինքնուրույն մարմին չկա էլ։ Մենք այնտեղ չենք տեսնում այն քննարկումները, որ պիտի տեսնեինք։ Բայց խորհրդարանական կառավարման համակարգը բոլորին այլ բան է ենթադրում, եւ ես հույս ունեմ, որ հաջորդ ընտրություններից հետո, հաշվի առնելով այս ամեն դասերը, մենք արդեն հասարակությունը ավելի լրջորեն կընտրի, ընտրություն կկատարի, որտեվ կնայի ոչ միայն ցուցակի առաջին դեմքին, այլև կնայի, թե ովքեր են ներգրավված այդ ցուցակում ընդհանրապես։ Քաղաքական դաշտի տրանսֆորմացիայի մասին խոսենք, ինչ հեղափոխությունից հետո բավականին արդիական թեմա է շարունակում մնալ մեզանում, պետք է վերափոխել ունենալ նույն ընդդիմության մասով, հա, որակապես նոր ընդդիմություն եւ այլն։ Ինչ, որոնք են այն առանցքային խնդիրները, որոնք խանգարում են քաղաքական դաշտի, այսպես ասենք, կայացմանը, ինչ անելիք ունի իշխանությունը եւ խորհրդանական ընդդիմությունը այստեղ ինչ դերակատարում ունի։ Այ հենց վերադառնանք այս համանդրական դատարանի անդամների ընտրությանը, այ հենց դա նպաստում է նոր ընդդիմության ձևավորմանը։ Ինչու, որովհետև մենք ականատես եղանք հազարավոր, տասնյակ հազարավոր մարդկանց, ովքեր դժգոհ էին իշխանությունների այս քայլից, այս որոշումից, բայց ավելի դժգոհ են նախկիններից։ Հիմա տեսեք, այսինքն ենթադրենք, պայմանական եմ ասում, ինչ որ մի քանի տոկոսով սրա արդյունքում իշխանությունների վարկանիշն ընկավ, բայց այդ թիվը չգումարվեց նախկիններին վարկանիշի։ Ինչու, որովհետև ի վերջո ինչու են դժգոհ այդ մարդիկ այս որոշումից, դժգոհ են, որովհետև այդ դատավորները ծառայել են նախկին ռեժիմին, այսինքն նախկին ռեժիմի նկատմամբ բացասական վերաբերմունքը միանշանակ է, չէ՞ այստեղ։ Հիմա որ նրանք, ովքեր երբեք նախկինների կողքը չեն կանգնի, բայց նաև հիասթափվել են իշխանությունների այս քայլից, ինչ պիտի անեն։ Պիտի ստեղծվի նոր ընդդիմություն, բևեր, ինչ որ նոր հզոր բևեր, որի շնորհիվ արդեն պայքարը կընթանա ոչ թե անցյալի եւ ապագայի միջև, անցյալը միանշանակ բացառում է, այլ այն հարցի շուրջ, թե ինչպիսին պիտի լինի այդ ապագան, այսինքն որ այդքան ասում ենք հեղափոխական արժեքներ, որ իշխանություններն են ասում, չէ՞ որ տարբեր մարդիկ դա տարբեր կերպ են ընկալում, տարբեր մարդիկ տարբեր ճանապարհներ են տեսնում դրան հասնելու, այսինքն երկու բանավեճը, քաղաքական պայքարը պիտի ընթանա այդ տեսակետների միջև, եւ հիմա շատ հարմար պահ է դրա համար, որովհետեւ մենք ունենք հազարավոր, տասնյակ հազարավոր մարդիկ, ովքեր դժգոհ են այս իշխանությունների այս քայլից, բայց շարունակում են մնալ հեղափոխության կողմնակիցներ, հեղափոխության աջակիցներ, այսինքն այս քայլը եւս մեկ անգամ նպաստում է, որ այդ բևերը կամ ձևորվի կամ ավելի հզորանա, ու շուրջը կլինի, ինչպեսին կլինի, ես չգիտեմ։ Ես հենց դա եմ ուզում ասել, նոր ուժ, ընդդիմադիր, նոր բևեր, որը կմոբիլիզացնի իշխանություններից, բայց ոչ հեղափոխությունից հիասթափված զանգվածին։ Խորհրդանում երկու խմբակցություն կան ընդդիմադիր, նրանք չեն կարող հավակնել նման դեպքում։ Ոչ, չեն կարող հավակնել։ Ինչու՞։ Որովհետև Բարգավաճ Հայաստանը ինչպիսին էլ, ինչպիսի ելույթներ են նրանք ունենան, միևնույնն է, ընկալվում է որպես հին արժեհամակարգի մաս եւ հին արժեհամակարգի կրող, եւ դա փոխել հնարավոր չի լինելու։ Լուսավոր Հայաստանը ոչ բավարար ռեսուրսներ ունի կադրային, ֆինանսական, ոչ էլ գաղափարական, եւ հետո մենք տեսնում ենք նրանց այսօրվա պահվածքը, հա, ես չեմ կարող ամենայն հարգանքով ասում եմ, բայց չեմ կարծում, թե այդ ուժին կհաջողվի դառնալ այդ բևեր, ինչ որ բևերի կենտրոն։
Հիմա ումշուրջ կհամախմբեն, խնդիրը հենց սա չի, մեր սխալը հենց նա է, որ մենք անդրադառնում ենք, թե ումշուրջը պիտի համախմբեն, ինչ ծրագրի և նպատակների շուրջ պիտի համախմբեն, սկզբում պիտի այդ հարցը լինի, սկզբից խնդիրն ենք դնում, հետո ենք որոշում, չէ՞, թե այս խնդիրը լավագույնս ով կլուծի։ Եթե մեզ պետք է աթոռ, մենք փնտրում ենք աթոռ սարքողի հետ, մեզ պետք է ուրիշ բան չէ, այսինքն սկզբից խնդիրը պիտի ձևակերպվի։ Իսկ մեզ մոտ միշտ հակառակն է, մենք հասարակություն գնում ենք անձի հետևից, հետո ուշադիր նայում ենք, թե այդ անձը ինչ է ասում, կամ դուրները գալիս է, կամ դուրները չի գալիս, հիաստափում են գնում են ուրիշ անձ փնտրելու, դա սխալ ճանապարհ է։ Բայց այդ դեպքում ուրեմն կա հսկայական անջրպետ ներկամեր իրողությունների պայմաններում, հա, նույն խորհրդանական ընդդիմությունը եւ նույն հանրության այն հատվածը, որը գնալու է գաղափարների օրակարգերի ետևից համախմբվելու է տվյալ ուժի կամ սուբյեկտի շուրջը։ Եթե հանրությունը նման պահանջներով է առաջնորդվում կամ դրա միստվար զանգված դրա պահանջներով է առաջնորդվում նամանավանդ հեղափոխությունից հետո, ապա այս դեպքում անհասկանալի է նույն խորհրդանական ընդդիմության առաջքաշած օրակարգերը, որոնք որևէ ձևով չեն գրավում այդ հատվածին։ Ինչու է մեզանում այդ անջրպետը, ինչու խորհրդանանում հայտնված ընդդիմությունը չի կարող լինել կոնստրուկտիվ և առաջ բերել իրական օրակարգեր, իրական խնդիրներ, այլ ոչ մանիպուլյատիվ հարցադրումներ, ընդհուպ մինչև fake կեղծ և իրականությանը չհամապատասխանող օրակարգեր ձևավորել, այնուհետև երբ դրանք ջախջախվում են տարբեր նաև եթերներում, կարծում եմ պարզ է նաև ինչի մասին է խոսքը, միևնույն է նույն գործելավոճը շարունակվում է, մենք դա ականատեսնենք լինում հիմա խորհրդարանում։ Մեզ մոտ այդպիսի շատ մեծ անջրպետ կա հասարակության ակնկալիքների և իրողությունների միջև, ես ուղղակի մի քանի գուցե առաջին հայացքից իր հետ կապ չունեցող օրինակներ բերեմ։ Մենք ցանկանում ենք լինել, չէ՞ բոլորս, չէ՞, ցանկանում ենք լինել եվրոպական մակարդակի երկրում, ունենալ եվրոպական մակարդակի երկիր, բայց մենք չենք ցանկանում վճարել հարկեր շատ, շատ հարկեր, չենք ցանկանում վճարել, չենք ցանկանում մեր շուրջը մաքրել, մեր ամենահեռավոր անտառներում տեսնում ենք ինչ վիճակ է, չէ՞, այդ աղբը, կեղտը, տուգանքները, անդդ խախտումները, չէ՞, անդդ, ասենք, մենք ցանկանում ենք, որ ունենանք լավ երկիր, բայց դժգոհ ենք այն իշխանություններից, որոնք քայլեր են անում դրան հասնելու համար, չէ՞, սա ուղղակի մի փոքր օրինակ եմ ես բերում, մենք ցանկանում ենք, չենք ցանկանում, որ մեր, չգիտեմ, մեր բյուջեի մի մեծ մասը մենք գնա բանակին, որովհետև դա մենք բոլորս մեր բերանից ենք կտրում, սոցիալական ինչ-որ խնդիրներ, սոցիալական ինչ-որ կարիքներ կարող ենք լուծել, կարող ենք ունենալ նորմալ կրթություն, առողջապահություն, չէ՞, դրան, դա մենք հասկանում ենք բոլորս, չէ՞, բայց մենք միաժամանակ մեր առջև այնպիսի արտաքին քաղաքական խնդիրներ ենք դնում, որոնց լուծման համար, չգիտեմ, առնվազն 500,000 անոնց բանակ է պետք, և այսպես բազմաթիվ այլ խնդիրներ կան, մենք ուզում ենք լինել արևմտյան քաղաքակրթության, հա, այսպես ամենաբարձր շերտերում, բայց երբ հասնում ենք ինչ-որ կոնկրետ, այսինքն հասարակության մեջ այդ հստակությունը չկա, թե ի վերջո մենք ինչ ենք ուզում, և դա իսկապես խնդիր է, և դա վաղուց կա, այս խնդիրը հիմա չի, այսինքն մեր ցանկությունների, մեր հնարավորությունների և մեր պատկերացումների միջև ահա որ անդունդ կա, և քաղաքական ուժերը հաճախ շատ վարպետորեն օգտվում են դրանից, այդ հակասություններից դրա համար շահարկում են ցանկացած հարց, ցավոք սրտի շահարկում են անգամ Արցախի հարցը, շահարկում են ընտանիքը, շահարկում են երեխաներին, նրանց իրավունքները, մեր բարոյական արժեքային համակարգը, ընտանիք, եկեղեց, այդ ամեն ինչը շահարկումների պատճառ է դառնում։ Բարգավաճ Հայաստանի մասին մի հարցադրում ունեմ, ինչպես դուք նշեցիք, Բարգավաճ Հայաստանը ասոցացվում է նախկին ռեժիմի կամ այն ներկայացնող ուժերի հետ հասկանալի պատճառներով, Բարգավաճ Հայաստանի մասին հեղափոխությունից հետո շատ խոսվեց, նաև այն իմաստով, թե ինչպես իշխանության ձեռամբ նույն Գագիկ Ծառուկյանը վերածվեց օլիգարխից խոշոր սեփականատիրոջ, այնուհետև նրանք հայտնվեցին խորհրդանում, այնուհետև քրեական տարբեր գործեր, Բարգավաճը սատարում էր հեղափոխությանը, քրեական գործերից ելնելով սկսեց առաջ մղել տարբեր թեզեր, որոնք արդեն հեղափոխության տրամաբանությունից դուրս էին ու այսպես շարունակ։ Այն, որ մեղադրյալներ Ռոբերտ Քոչյանը և Սերժ Սարգսյանը ժամանակին հնարավորինս քաղել են իրենց ուզածը Բարգավաճ Հայաստան պայմանական ասած քաղաքական միավորից կամ ուժից, դա կարծում եմ բոլորի համար պարզ ու տեսանելի էր։
ինչ կարող է քաղել գործող իշխանությունը բարգավաճ Հայաստանից եւ որակական ու հեռանկարային քաղաքական իմաստով այն ինչ կարող է տալ իշխանությանը։ Ես կարծում եմ, որ իշխանությունները բարգավաճ Հայաստանից որևէ բան քաղել, որևէ օգուտ ստանալ չեն ցանկանում, նրանք իրենց արժիվ այդպիսի նպատակ չեն դրել։ Իշխանությունների համար իմ կարծիքով իդեալական կլինի, որ այդ կուսակցությունը զբաղվի քաղաքականությամբ բացառապես օրենքի շրջանակներում, կուսակցության ղեկավարը զբաղվի բացառապես բիզնեսով կամ բացառապես քաղաքականությամբ, որի արդյունքում բարգավաճ Հայաստանը կամ հաջորդ ընտրությունում կհաղթահարի անցողիկ շեմը կամ չի հաղթահարի։ Այսինքն իշխանությունների նպատակը կարծում եմ դա է եւ ոչ ավելին։ Իսկ ինչ է կարծում քաղաքական ռեֆորմացիայի ճանապարհը, որ ընտրել է իշխանությունը քաղաքական դաշտի, հա, կուսակցությունների մասին օրենք, ընտրական օրենք, գիրք եւ այլն։ Կարող է մարսել բարգավաճ Հայաստանը։ Գիտեք, ես այդքան շատ լավատես չեմ, որ իշխանությունները այդ ռեֆորմացիան կիրականացնեն մոտ ժամանակներս։ Բավականաչափ ժամանակ կար ընդունելու եւ կուսակցությունների մասին օրենքը եւ բավականին ժամ փոխելու նկատի ունեմ բարի փոխելու եւ ընտրությունների մասին օրենքը բավականաչափ ժամանակ կար, բայց գրեթե 2.5 տարի է անցել, այդպիսի այդ ուղությամբ էական քայլեր չեն արվել։ Ցավոք, դա միակ ոլորտ ուղությունը չէ, որտեղ էական քայլերի պակաս ունենք, բայց դե դեռ 3 տարի ժամանակ ունենք։ Շնորհակալում եմ ձեզ ինքնավարության։ Ես էլ շնորհակալում եմ։ Տաղավարում քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյաններ, շարունակեք հետևել առաջին լրատվականին։